Մարտուն Ադոյանը ընկերների իրեն ճանաչողների համար միայն կինո Մոսկվայի տնօրենը չէր, այլ ոլորտ նորորի զարգանալու հեռանկարը տեսնող, կինոարվեստը սիրող ու կինոյով ապրող։ Մարդ, որը ստեղծեց ամեն ինչ եւ վերած այժմանակ։ Ապրում ենք երկնքի հետ, երկնքի հետ խոսելով, նկարների հետ խոսելով։ Այդ երկնքի աստղերից մեկն արդեն Մարտուն Ադոյանի անունն է կրում։ Ազնավուրի հրապարակի աստղային ջեմուղում իր երկրորդ տան կինո Մոսկվայի բակում բացվեց Ադոյանի անվանական աստղը։ Ինքը շատ մարդկանց աստղերա բացել, այսօր իր աստղը բացվեց, որ շատ սպասելի էր, որ պետք է անպայման լիներ դա։ Ինքը ամեն ինչ ուզում էր անել, որ երիտասարդ կինոմատոգրաֆիստները իրենց տեղը գտնեն և կինոները կինո զարգանա։ Վստահորեն կարող եմ ասել, որ ամեն ինչ լինելու անենց, ոնց որ իր օրոք ա եղել, եթե չփորձենք շատ ասնել, ամենայն դեպս կթողենք նենց, ոնց որ ինքը թողելա կինո Մոսկվան այս քաղաքին, մեր քաղաքի բնակիչներին։ Ընկերներով, արվեստով ու կինոյով ապրող Մարտունին հիշում են նրա ապրեցնող հումորով, ում ծննդյան օրն էլ կայացավ նրան բնութագրող Մարտուն ֆիլմի պրեմիերան։ Կարոտի մասին է, կարոտում ենք մենք աշխատակիցներս, կարոտում են իր ընտանիքը, կարոտում են ընկերները, գործընկերները, մարդիկ, որ երբևիցե առնչվել են պարոն Ադոյանի հետ, և այդ կարոտի խտացված տեսակը այս ֆիլմն է ստացվել, կարոտած գնալու ենք այստեղից։ Մենք ուզում ենք ցույց տանք իր արտացոլ ենք իր ընկերների մեջ, և իր հումորը, որը կարծում եմ ամենաճիշտ վեկտորն է իրան ցույց տալու համար, որովհետև առանց հումորի իրան պատկերացնելը անհնարին է։ Արորիայի Արյուծի բաժինը կինո Մոսկվայում անցկացնող Մարտուն Ադոյանը եղել է բազմաթիվ ֆիլմերի և հեռուստաֆիլմերի գլխավոր պրոդյուսեր, մշակույթի վաստակավոր գործիչ, պետական մրցանակի դափնեկիր։ Տիգրան Ուակմյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։